Այսօր քնչական կոմիտե հարցաքննության գնալը վարչապետը շտապել էր կոչել աննախադեպ ու Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ։ Առաջին անգամ Հայաստանի պատմության մեջ արտահայտությունն այլևս դառնում է առօրյա գործածվող։ Գրեթե ամեն ինչը ներկայացվում է աննախադեպ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ։ Առաջին անգամ բանակի այս չափով զինումը, առաջին անգամ որոշումներ կայացնելը, առաջին անգամ ազատ ընտրություններ կազմակերպելը, առաջին անգամ անկաշառ կառավարությունը, առաջին անգամ։ Այնուհանդերձ, շատ հաճախ ամեն մի առաջին անգամ ասելուց հետո հիշեցնողներ լինում են, որ այդպես չէ, առաջին անգամ չէ, առաջին անգամներ շատ են եղել։ Առաջին անգամները չեն սկսվում միայն 2018 թվականի ապրիլին։ Անցյալի մասին տեղեկություն չունենալը, հիշողություն չունենալը, նախկինում քաղաքական պետական կյանքից բացակայելու հետևանքով նախկինի մասին գիտելիք չունենալը չի ազատում ամեն ինչում առաջին անգամը տեսնելու հիվանդությունից։ Իսկ առաջին անգամ հարցաքննություն գնալուն կարելի է հակադրել նաև այլ առաջին անգամներ։ Ասենք առաջին անգամ է, որ մեր երկրում երկրի բարձրագույն իշխանավորի հրապարակային կոչով, ոչ օրենքի պարտադրանքով, բանավոր կոչով ոստիկանությունը լցվել է բառացի գործածվող, պատգամավորից մինչև նախարար գործածվող ասֆալտին փռելու գործողության։ Առանց օրենքի։ Ասենք այսօր ինչ մեղք է գործել Քանաքերցին 70 տարեկան հարևանը, որին ճիշտ այսօր դստեր ու թորան աչքի առաջ բարի բուն իմաստով պարկեցրել են ձմեռային ասֆալտին։ Սա է մեր երկրում առաջին անգամ նաև։ Պարկեցնել ասֆալտին, ոստիկանի բջայինով նկարել, հրապարակային զեկուցել ու առանց մեղադրանքի մարդկանց բաց թողնել, ինչը թե կատարում է վարչապետի հանձնարարականը։ Առաջին անգամ է, որ սահմանադրական դատարանի անդամներին հերաշտելու համար նրանց կաշառելու մասին ազգային ժողովում օրենք է ընդունվում։ Առաջին անգամ է այսքան պարգևավճար տրվում պետական պաշտոնեությանը օրինական կարգով ու հպարտության նյութ դառնում։ Առաջին անգամների շարքը կարող եմ շարունակել։ Հիմա ո՞րն է Հայաստանում առաջին անգամ այս ձևակերպման իմաստը։ Այսօրվա առաջին անգամների մասին մենք չէ, որ պետք է խոսենք։ Այսօրվա առաջին անգամի մասին պատմությունը պետք է դատի, պարզի, գնահատի, արժևորի, զտի, մաքրի, բյուրեղացնի, թե որն է իրական առաջին անգամը Հայաստանի պատմության մեջ ու թողնի պատմության ու սերունդների համար։ Լավին ասի լավ, վատին ասի վատ։ Երկու տարվա կտրվածքով արդեն առաջին անգամն ու աննախադեպն են ձևախեղվել։ Դեռ 2018-ին առաջին անգամ Հայաստանի պատմության մեջ ազգային անվտանգության ծառայությանը սիրում էր ժողովուրդը, գլխարկ էր կրում ԱԱՑ տարբերանշանով, ԱԱՑ պետի հետ լուսանկարներ էին տեղադրում շատերը, անցել է 1.5 տարի։ Հիմա նույն այդ աննախադեպ առաջին անգամով հպարտության նյութ դարձրած, հերոս դարձրած ԱԱՑ-ը նախկին պետին հրճակել են գրեթե պետական դավաճան, հասել հեղաշրջման կազմակերպիչ պիտակավորմանը։ Բա որ 2 տարի անցնի ու այդ առաջին անգամ Հայաստանի պատմության մեջ անունը կպցրած շատ երևույթների, դեմքերի իրական խորքերն ու ծալքերը բացվեն, ի՞նչ ենք անելու։ Ու այսպես քայլում են ինքնագոհ, ինքնավստահ, ինքնասիրարված, մանկուր դարձած կամ եղած, իրենցից բացի, իրենցից առաջ ոչինչ չտեսնող, չլսող, չհիշող ու չգնահատող։ Իսկ մեր երկրում առաջին անգամներ շատ են եղել, որոնց մասին այդ նույն առաջին անգամը կերտողները, արարողները երբեք չեն խոսել։ Թողել են սերունդները գնահատել, սերունդներն արժևորել։ Եվ քանի որ այսօր Հայաստանի առաջին հանրապետության առաջին վարչապետ Հովհաննես Քաջազնունու մահվան տարելիցն է, հենց նրա և նրա ժամանակակիցների առաջին անգամներից ասեմ։ Առաջին անգամ էր Հայաստանի պատմության մեջ, երբ երկիրը գաղթականության սովի թշնամական հարձակումների մեջ էր և նրանք չտրվեցին իշխանության գայթակղության ու իրենց ձավակներին, ճակատ ուղարկեցին ոչ թե քարոշչությամբ, դհոլ զուռնայով, այլ անաղմուկ, հայրենիքի հանդիպ պարտքի ու սիրո լուռ մղումով։ Նահատակվեցին և վարչապետ Քաջազնունու զույգ, և վարչապետ հետո արդեն Համո Անջանյանի և Կարսիկ քաղաքապետ Նորհատյանի որդիները։ Առաջին անգամ էր, որ հանրապետություն կերտած մեծ մարդը Արամ Մանուկյանը չհայտարարեց, թե Երևանի բնակչությունը պաշտում էին և անսահմանափակ լիազորություններ է տվել, ու նա արժանի է ասենք Աստապյան, ներկայիս Աբովյան փողոցի որևէ շքեղ
երկհարկանի տանը ապրելուն։ Մնաց իր փոքրիկ բնակարանում ու միայն երկու օրով ձևական տեղափոխվեց մեծ առուստի տուն, որ այնտեղ ընդունի թուրքական բանակի հրամանատարին, որին ի դեպ հաղթել է, որ համապատասխան լինի պաշտոնական ընդունելությանը։ Միայն մեկ ընդունելության համար առաջին անգամ էր Հայաստանի պատմության մեջ, որ վարչապետ Սիմոն Վրացյանը մի օր տանից դուրս չկարողացավ գալ, քանի որ գողացել էին նրա միակ տաբատը։ Առաջին անգամ էր, որ Հայաստանի տերու տիրական կառավարությունը չասաց, որ իր նախարարները պետք է լավ ապրեն ու դրա համար շատ փող ստանան, պարգևավճար ստանան։ Նրանք էին կարիքի մեջ նաև։ Այդ օրերի կրթության նախարար Նիկոլ Աղբալյանն էր նամակ գրում վարչապետին հատկացնել մի քանի կիլոգրամ բրինձ և ձավար ու մանկական մեկ զույգ կոշիկ։ Փաստաթուղթը թե ի դեպ մինչև հիմա մեր արխիվում կա, ու այդ կոշիկների մասին առանց ուզմունքի չէր հիշում նրա դուստրը արդեն տարիներ, տասնամյակներ հետո։ Առաջին անգամ էր Հայաստանում, որ ոչ թե հարձակվում էին հայագիտական առարկաների վրա, այլ երկու տարում արդարադատության հետագա նախարար Արտաշես Դարբինյանի ջանքերով Հայաստան ողջ պետական համակարգը, թղթաբանությունը, բանակը, դատական համակարգը։ Առաջին անգամ էր, որ ոչ թե անձնական, նեղանձնական հարցերի, մանր վիրավորանքների հետևանքով անշուք դարձնում Երևանի մայր բույի Հոբելյանը, ինչպես եղավ 2019-ին, այլ առաջին անգամ Հայաստանի պատմության մեջ հիմնադրեցին պետական համալսարան, ինչպես արեց կրթության նախարար Նիկոլ Աղբալյանը։ Առաջին անգամ էր, որ ոչ թե թիկնապահներով էին շրջապատվում, թիկնապահների ձեռքերից էին վերարկու հագնում, ու դա պատճառաբանում, թե ինչ անեմ, կարգն է այդպիսին, այլ ինչպես առաջին անգամ երկրի պետականության հիմնադիր Արամ Մանուկյանն էր, որ ոչ թե վարչապետ էր դառնում, այլ ստանձնում ներքին գործերի նախարարի պաշտոնը, որտեղ այդ նախարարությունն էր այդ օրերին զբաղվում երկրի կարևորագույն խնդրով, գաղթականությամբ, ու հյուծվեց, հիվանդացավ համաճարակի մեջ տառապող իր համերկրացիների պես ու հոգին ավանդեց 1919 թվականի հունվարի 29-ին։ Առաջին անգամները սրանք են, որոնք արդեն արձանագրել են սերունդները, ոչ թե իրենք։ Առաջին անգամ ինչ որ բան անելը միշտ էլ հպարտություն է, նվիրում է, զողողություն է, բայց անկեղծ ասած անհամեստություն է առնվազն սեփական արարքները գնահատելը, հրապարակային գնահատելը։ Թողնենք դա սերուններին, երբ այլևս ամեն ինչ հանդարտած կլինի, իսկ այսօրվա գցած սերմերը պատմության քառուղիներում կտան իրենց արդյունքները, այդ ժամ միայն հնարավոր կլինի գնահատել դրանց ազդեցությունը, լավն ու վատը, արժեքավորն ու ավերիչը։ Լավ մնացեք, կհանդիպենք վաղը։